Էս ուր եք գնում։ Բատուտ։ Բատուտ չէ։ Բատուտ չէ, գնում ենք հրապարակ։ Հրապարակ, Կոմպլեքս մոլը սիրուն, Մուլտերոսի տնակն ա բերել այնտեղ, որ երեխեքը զբաղվեն, իրանց ժամանակը անցկացնեն։ Գնաք հովուլը մտնի այդ տունիկը նկարվի, հա։ Հա, հով։ Դե հա։ Մի խոսքով հավես Գնացինք։ Մենք հա։ Այսօր ես ունենալու։ Հա։ Որևէ։ Արդեն հով ա, լավ ա, շոգ չի լինի, արև չի լինի դուրս։ Գնանք, թող մի քիչ խաղան, գնանք տուն։ Այ։ Այո։ Այս բենզինը ոնց է եկել։ Ինչի տեղ ա հով։ Բենզինի տեղ։ Բենզինի տեղ։ Արևս։ Բենզին է։ Ոյ, արևը դուրս եկավ, ես ասում էի հով ա։ Լավ ա։ Այսօր շատ շոգ ա։ Հովուլը գլխարկ դրեց։ Սոնուս, դու չդրեցիր։ Հա, ես չդրեցի, բայց այնց որ չեմ ուզում դնեմ, հա։ Ասա։ Տես։ Պարչա։ Լա, ինչքան շատ են, հավաքվել են։ Նայ, դու մաման մեզ նկարեց։ Վայ, Սիրելիներս, մենք եկանք իջանք, այստեղ ինչպես տեսնում եք, մի հատ հավես մեքենա, այս մուլտիկների տնակներով, ամեն մի մուլտիկից մի սենց պատկեր կա իրա վրա, ընդհանուր շատ հավես տնակ, ժամանցի վայր, այն մի կողմում էլ եմ նկարել, երաժշտություն էր, դրա համար եմ ձայնը փակել, երեխաները շատ լավ ուրախացան, նկարվեցին, պարեցին, մուլտերոսներ էլ էին եկել, իրենց փուչիկներ բաժանեցին, հավես ժամանակ անցկացրեցին։ Հեսա մի փոքր երաժշտությունը կփակեմ, կտեղադրեմ, դուք էլ կտեսնեք, թե ինչ հավես բան էր կազմակերպել Complex Mall-ը, այն մոլն ա, որ ես մի քանի օր առաջ գնացել էի այնտեղ Հայկուս հետ հանդիպելու։ Մի խոսքով, էսպես հավես բան ա մտածել, շատ հետաքրքիր, շատ զվարճալի, մինչև մեր գալն է պաղպաղակներ էր բաժանել երեխաներին, դե փուչիկներ էլի բաժանեցին, երաժշտությունը բարձր միացրած, ծաղրածու կար, մուլտերոսներ կար, իրենց շատ լավ զբաղացրեցին, իրանց օրը այն որ սենց երեկո էր, անցկացրեցին, կիսվեմ ձեր հետ, շատ հավես օր ունեցան, իրանք սիրում են սենց բաներ, դե կազմակերպեցինք, սիրուն, իրանք էլ իրանց օրը վայելեցին, սա էլ մյուս կողմն ա, նայեք ինչ հավես հեքիաթային բան են իրանք մտածել, հատուկ երեխաների ժամանակ անցկացնելու համար, հրաշք մի հատ սենց մուլտերոսի վիճակ էր, մուլտիկի մեջ ոնց որ լինեին, երեխեքը շատ սիրեցին, շատ հավանեցին, այնքան էին սիրել, որ Հովուլը թե ճանապարհին, թե տանը 100 անգամ մեծ շնորհակալություն հայտնեց, Սոնաս նույնպես ու ուրախացավ, որ ինքը գնացել ա տեղ ժամանակ անցկացրել։ Այսպես, սիրելիներս, դուք վայելեք վլոգը, նայեք, թե իրանք ինչ հավես, ես մաս-մաս եմ տեղադրել, ամբողջը չեմ նկարել, հավես ժամանակ են անցկացնում, երգում են, պարում են մուլտերոսների հետ երեխեքը, մի խոսքով հրաշալի օր ունեցան, շնորհակալություն Homplex Mall-ին, որ այսպիսի հրաշալի հավես բան էր կազմակերպել մեր սիրելի Աշտարակ քաղաքում, ինչպես միշտ, մեր Աշտարակ քաղաքը որ ոչ մի բանից անտեսված ու հետ չի, սենց ասեմ, շատ հավես ա, միշտ ամեն ինչ կազմակերպվում ա ցանկացած միջոցառում հատուկ երեխաների համար, մեծերին դե էլ չասեմ։ Դե դուք վայելեք, ձեզ բոլորիդ բարի դիտում, սրտիկներս անպայման բաժանորդագրվեք, գրեք ձեր գեղեցիկ մեկնաբանությունները, սիրում եմ բոլորիդ շատ, սպասում եմ ձեր։ Նաև շատ շնորհակալ եմ Հայկուհուս, որ ինքը այսօր ինձ տեղեկացրեց այս հրաշալի ժամանցի մասին, որը գալիս էր Homplex Mall-ից, շնորհակալ եմ սրտիկս շատ, երեխեքը իսկապես շատ լավ ուրախացան արևս։ Լավ ավտո էր, լավ խաղացիր կյանքս։ Լավ ավտո էր, հա։ Սոն լավ էր։ Հա։ Գոհ եք։ Ձիվանը մանավանդ։ Դու էլ ապրես շատ, մեռնեմ քեզ, ասում ապրեք շատ։ Ապրեք շատ, որ մեզի զվարճացնում եք միշտ։ Հələ բան արա, շրջվի հով ինչ ես ասում։ Ապրեք շատ, շատ լավն է։ Վայ, իմ սրտիկներ, գանձերս։ Շատ լավն էր, իմ բալեն լավ ժամանակ անցկացրեց։ Կողք կանգնի Սոն, այդպես։ Գնացինք դե լավ։ Ինձ այդ ավտոբուսի վրա գիտեք ամենաշատը ինչը դուր եկավ։ Ձիվանը։ Ովքեր ինչը դուր եկավ։ Ինչ, հələ պտտվի նոր ասա, շրջվի։ Հավես եղավ։ Ճանը։ Հա, վիուները գնացինք, լավ։ Ինչ որ որոշել ենք մանգալով գնանք։ Տեսնենք ինչքան կուզենան կքայլեն։ Հա ջան, սա էլ ես եմ։ Հա ջան, գալիս քայլում ես Աշտարակի հրապարակի մեջտեղով։ Մեջտեղով չէ, այսինքն Աշտարակի կենտրոնով։ Գնա այն կողմով։ Հա ջան։ Մերսի։ Ապրես կյանքս։ Տան լավ դե գցում եմ։ Հետի գցի աղբը։ Սոնայի փուչիկը տրակեց, հով ասում է, Սոն, էդի թեզ եմ տալիս։ Հա ջան։ Սիրելիներս, մանգալով եկանք, հայոց հասնում եկանք, Սոնաս որ գալիս է նկարչական։ Սոն, նկարի ինտենսիվ, թող երևա։ Արի Ժամանակ կանցկացնենք, կգնանք։ Հովուլիս հետ, Հովուլիս, Սոնայիս։ Արի, Արի։ Լավ ա, Սոն։ Հա։ Սիրուն ա, չէ՞։ Հովուլ էստեղ չի եղել, Սոնան էս կողքի շենքը գալիս էր, ցույց տուր գալիս, բանի։ Հայորդաց տունն ա։ Նկարչական էր, հայորդաց տունն ա, գալիս էր նկարչականի, հիմա ասենք կպտտվենք սիրուն տարածքում ու կնկարեմ։ Ուզում ես, արի հիմա էլ ես քեզ նկարեմ, Սոն ջան։ Հա։ Տամ ձեր փուչիկները։ Հը? Կանգնեք նկարեմ, այ տենց սիրուն ձեզ։ Հա։ Հով գիտես, Սոնան ստեղ էր գալիս նկարչական։ Արեք սենց գնանք։ Սոնս կպահես փուչիկ։ Հով, ուզում ես ձողի կտամ, կյանքս դնես փուչիկներդ։ Որտեղից։ Չէ, էդի ոռոգման ջուրը արևս։ Արի գնացինք, այնտեղ պուլպուլակ կարող ա լինի։ Բայց ինչ բան գիտեմ, Անա։ Արի լի, չէ, ստեղով, հով։ Սա էլ այս շենքը, որտեղ Սոնաս գալիս էր նկարչական, տարբեր խմբակներ կան այս շենքում։ Շատ հավես տարածք ա, մաքուր, ակուրատնի։ Վազի տղես, վազի քուրիկի մոտ։ Շատ սիրուն է։ Հով, փուչիկը թեր այ տենց պահես արևս։ Սիրուն են ծաղիկները, չէ՞։ Հով ես։ Անուշա ծաղիկները կյանքս։ Ծաղիկներ են ստե միշտ աճում։ Հա ջան, Անուշ հոտ ա գալիս։ Հա, քաշում եմ։ Հա ջան, ես էսօ կքաշեմ կյանքս, հələ նայ մի հատ։ Քոտ քաշեմ։ Եկեք միասին Շատ սիրուն ա, ալե այս ծաղիկները։ Հոտ քաշեմ։ Ոխ, շատ սիրուն ա, հա ջան։ Հա, շատ սիրուն ա, բալ էս են դեղիններն էլ ա սիրուն։ Սիրուն աճացրել են, խնամում են։ Ջան։ Դիմացի սիրունները շատ սիրուն են։ Պես։ Շատ լավն է։ Ավտոն շատ լավն էր։ Վայ, արդեն 100 անգամ ասեց, ապրեք, մամ ջան, ավտոն շատ լավն էր։ Ով դու վերջն ես, ով։ Ապրեք շատ։ Դու էլ ապրես կյանքս։ Ոչ։ Ջան։ Մեր խաղայ։ Ուզում էիր էլի խաղալ, պապան տաքսի է կանչում, գա, գնանք տուն։ Բայց դե գնաց, հա, չտեսա։ Չտեսա՞ք, որ գնաց արևս։ Դու են ասում։ Այդ պուպուշ ավտոն գնաց։ Հա, տեսա, դուրսից։ Գնաց, հա։ Չի կտրակի կյանքս, զգուշ։ Հա, ջան։ Հա, շատ սիրուն են արևս։ Ծաղիկները բոլորն էլ սիրուն են, անձս։ Ոչինչ, բան չկա։ Հա, ջան։ Ով։ Դե, շատ լավներ են ավտոն, շատ սիրուն են։ Շատ լավներ են ավտոն։ Շատ լավներ են ավտոն։ Ցան։ Այս ընդ հավես ման են գալի, հրաշք եղանակ ա։ Լավներ են ավտոն։ Մի քիչ կառաջանան, քայլելով ուզում են ման գան, չեն ուզում միանգամից տուն գնան։ Պապան տաքսի ա կանչել, մենք էլ կգնանք տաքսով տուն։ Հեթում ենք արևս։ Ման եք գալի ձեր համար։ Այո։ Այո։ Հիմա լուրջ արդեն երեկո է, բայց ունենք ստոպը։ Հավես հով եղանակ ա, է, բանը։ Շոկ չի։ Սա էլ X Drive-ն ա, ուսուցման դպրոցը մեքենաների։ Էստից։ Էդի օդ չի գնա, որ թողես, պրոստը կգնա։ Բայց որ թողես, չես վազելու հետևից, մեքենաներ են գալի։ Չի գնալու, արևս էդի օդ։ Էդի գազով չի, չի էդա, մեռնեմ քեզ։ Թողեմ էդա։ Թողեցի։ Հե։ Սիրելիներս, ընթրիք եմ պատրաստում, ոնց տեսնում եք, կարտոֆիլը համեմել եմ աղով, կարմիր և սև պղպեղով, հիմա կավելացնեմ ծիտրոն, մի փոքրիկ ռեհան և ավելացնեմ հավի միսը, նույնպես համեմեմ, պատրաստում եմ ջեռոցում, որպեսզի հովուլս հաց ուտի, գոնե ուտում ա սա, մի փոքրիկ էլ եթե համոզեմ, կարող ա հավ։ Նայեք, ես ավելացրեցի մի փոքրիկ ծիտրոն և մի փոքրիկ ռեհան չորացրած և կավելացնեմ այստեղ նաև սոխը։ Այստեղ էլ համեմեցի միսը, շրջշրտ արեցի և հեսա կխառնեմ։ Մի փոքրիկ բուսայուղ եմ խառնում, շատ ժամանակ անում եմ նաև մայոնեզ, եթե լինում ա ձեռքիս տակ, այս պահին չունեմ, ունենա էլ չէի անի, այս անգամ այսպես կանեմ, որ հովուլիս հանկարծ նենց չլինի, դուրը չգա, երեխես հաց ուտի, այսպես։ Եկեք ես խառնեմ և տեղափոխեմ արդեն ջեռոցը։ Տարայի մեջ ավելացրեցի մանրացրած սոխ, թթվասեր, մայոնեզ չունեի, ինչպես նշեցի սկզբից, բայց եկեք այսպես պատրաստեմ, Սոնաս ուզեց, տոմատով էլ եմ անում, այս անգամ պուճուրը ամանը։ Հիմա կխառնեմ այս ափսեի մեջ, թող խառնվի, նոր կլցնեմ ընդհանուր արդեն նրա մեջ։ Նայեք, լավ մանրացրած սոխը, հեսա ես կխառնեմ սա։ Սա էլ այսպես, սիրելիներս, թթվասերով քեչուպը խառնեցի, մատուցեմ, դնեմ, թող մսի հետ ուտեն, արդեն հեսա պատրաստ ա լինում միսը։ Պատրաստել եմ լոլիկ, վարունգ, հեսա մի հատ արագ ամառային աղցան պատրաստեմ, սոխով, սիրուն կանաչիներով։ Այստեղ կտրատեցի լոլիկը, վարունգը, սոխը, կիսալուսնաձև, մի փոքրիկ ավելի մանր, կտրատեմ կանաչիները, ավելացնեմ աղ և բուսայուղ, վերջ, այդքանով մեր աղցանը պատրաստ կլինի։ Ահա եւ ավելացրեցի, ձեռքիս տակ ունեի սամիթ եւ համեմ, աղը ավելացրել եմ, բուսայուղը անեմ, խառնեմ ու ցույց տամ։ Սա էլ իմ աղցանի վերջնական տեսքը։ Արդեն հավն էլ շուտով կանջատեմ եւ մենք կնստենք հաց վայելելու, սոված ենք բոլորս, երեխաներն էլ են սոված, իրենք ուզեցին հացը, լավ է, հիմա հավեսով հաց կուտեն։ Եկեք անջատեմ, արդեն հավն էլ ցույց կտամ պատրաստի վիճակում ու մենք հաց կուտենք, սիրելիներս։ Սա էլ մեր ընթրիքը արդեն պատրաստ է, մատուցեմ անուշ անենք, բոլորիդ բարի ախորժակ, սիրելիներս։ Մեր օրը, ինչպես տեսաք, շատ հրաշալի, շատ լավ անցավ, հատկապես երեխաներիս համար, ամենակարևորն էլ դա էր, ուրախացան, լավ ժամանակ անցկացրին, շատ ուրախ ու գոհ վերադարձանք տուն։ Ես էլ արագ-արագ ընթրիք պատրաստեցի, վայելեցինք, գնացինք անուշ անելու, սիրելիներս, բոլորիդ բարի ախորժակ, սիրում եմ բոլորիդ։ Լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վլոգներում, բաժանորդագրվեք մեր ալիքին եւ գրեք ձեր գեղեցիկ մեկնաբանություն։